հարգելի գործընկերներ, դատական, իրավական, ուժային համակարգի հարգելի ներկայացուցիչներ, իմ համբերության բաժակը լցվել է։ Ես ձեզ ուղիղ բոլորի տասում եմ։ Ես չեմ կարա, ոնց որ բանը, կներեք, քյասիբի ռադիո ունեմ, գալիս եմ ձեր միջոցառումներին, ելույթ ունենում, ասում, խոսում, բան, դուք հետ ծափ եք տալիս, ես թողում գնում եմ, հետո հաջորդ տալի գալիս եմ, նույն ելույթն եմ ունենում, էլ ավելի ուժեղ եք ծափ տալիս, ես թողում գնում եմ, ես ով ա ում ձեռ առնում, ուզում եմ հասկանում, ով ա ում ձեռ առնում, սրա վերջ չէ եկել ա։ Փաշինյանի այս ելույթից օրեր անց պարզվեց, մի քանի նախարարների և առընթեր կառույցների ղեկավարների պաշտոնավարման վերջն իսկապես եկել է։ Կիրակի երեկոյից տարածվող ոչ պաշտոնական տեղեկություններն այսօր առավոտյան հաստատեց ինքը վարչապետը Facebook-ում գրելով, որ մի շարք բարձրաստիճան պաշտոնյաների ինքն է խնդրել թողնել զբաղեցրած պաշտոնները։ Ներքին գործերի նախարար Վահե Ղազարյան, Հակակոռուպցիոն կոմիտեի նախագահ Սասուն Խաչատրյան, քնչական կոմիտեի նախագահ Արգիշտի Քյարամյան, պետեկամուտների կոմիտեի նախագահ Ռուստամ Բադասյան, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սասուն Նոսյան և բարձրագույն դատական խորհրդի նախագահ Կարեն Անդրեասյան։ Թեև այս պաշտոնյաներից որևէ մեկն իր ուղերձում չի նշում զանգվածային հրաժարականների պատճառները, բայց ինչպես կառավարության նիստին, այնպես էլ այսօրվա Facebook-յան գրառման մեջ Փաշինյանը նշել է, խնդիրը համակարգային է։ Ես մարդիկ մեզ ասում են, բա այդ բանը ինչ եղավ, վարդարությունը ինչ եղավ, մենք ասում ենք, որ հա կլինի։ Իրավապահ համակարգին հրավիրում ենք, ասում ենք, բա ինչ եղավ, ասում են, դե գիտեք, ես չունենք, ես չունենք, ես չունենք, ես չունենք, ես չունենք։ Ասում ենք շատ լավ, հիմա առնվազն այս թվարկվածների, եթե 6 բան թվարկել են, որ չունեն այդ 6 բանը, այդ 6-ից առնվազն 4-ը մենք տվել ենք, իրավապահ դատա իրավական համակարգին, հիմա մեզ պետք են արդյունքներ, հարգելի գործընկերներ, մեզ պետք են արդյունքներ։ Ըստ Փաշինյանի արդյունքներ կամ չկան, կամ բավարար չեն, ինչն էլ հանգեցրեց նման կտրուկ քայլի։ Պաստորեն վարչապետը չխնայեց նաև մանկության ընկերոջը Վահե Ղազարյանին։ Նիկոլ Փաշինյանի դասարանցին լինելու հանգամանքից, օրինակ, կաշկանդված չէ։ Դասարանց են եղել։ Այս պաշտոնի Ղազարյանը նշանակվել էր նախորդ տարի սկզբին, մինչ այդ նա զբաղեցնում էր Հայաստանի ոստիկանապետի պաշտոնը, ինչից հետո սկսեց կառավարել վերստեղծված ներքին գործերի նախարարությունը։ Իշխանապողությունից հետո Սասուն Խաչատրյանը նշանակվեց հատուկ քնչական ծառայության պետ, իսկ դերալուծարումից հետո 2021-ի սեպտեմբերին ընտրվեց Հակակոռուպցիոն կոմիտեի նախագահ։ Ըստ ամենայնի, այսքան երկար պաշտոնին մնալը պետք է որ խոսեր Փաշինյանի կառույցի ղեկավարի աշխատանքից գոհ լինելու հանգամանքի մասին, սակայն օրեր առաջ կոմիտեի ձևավորման 3-ամյակի արդիվ ունեցած ելույթում Փաշինյանն անթաքույց դժգոհություն հայտնեց։ Այդ բոլոր գործողությունները իրապահ համակարգում անելուց, այդ բոլոր ներդրումները անելուց հետո պետք է նաև որոշակի նախնական արդյունքներ մենք տեսնենք, մանավանդ մի պայմաններում որ և միջավայրում, որ մենք կարող ենք արձանագրել, որ Հայաստանի Հանրապետությունում արդարություն և արդարադատություն հաստատելու, կոռուպցիայի կանխարգելման և կոռուպցիան արմատախիլ անելու մասով քաղաքական կամքի բացակայություն ընդհանրապես չկա, ընդհակառակը կա հստակ աներկվա միանշանակ քաղաքական կամք, որ դա Հայաստանի Հանրապետությունում պետք է տեղի ունենա, բայց դա տեղի չի ունենում ակնհայտորեն։ Ընդամենը 3 տարվա ընթացքում Հայաստանի ամենապատասխանատու մի քանի պաշտոններ զբաղեցրած 33-ամյա Արգիշտի Քյարամյանը վերջին շրջանում ԱՄԿ-հարույց միջադեպերի մասնակից էր դարձել։ Մեկ ամիս առաջ ազգային ժողովում քնչական կոմիտեի նախագահը սկզբում սուր ելույթ ունեցավ, ինչին հաջորդեց թեժ լեզվակռիվը իշխող քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Հովիկ Աղազարյանի հետ։ Տարձ գնի ժողովը։ Լավ, հիմա մենք ոնց էս այսքան պետք է ռեպլիկա։ Տիկերալյան, ինչ ենք ասում, ասեք մի րոպե։ Մի րոպե, եկելի խնդրում եմ։ Ես հիմա միշտ չեղա։ Բայց ես գլուխս։ Դեթեսան բոքե։ Ահա, չեղա։ Այս հնչեղ հայտարարությունն ու միջադեպն այդ պահին թեև էական հետևանքներ չունեցան, սակայն սկսեցին շրջանառվել Քյարամյանի հնարավոր պաշտոնակության մասին լուրերը։ Նշենք, որ Քյարամյանը պետական համակարգում ծառայությունը սկսել է ՊՎՑ ղեկավարի օգնականի պաշտոնից, հետո նշանակվել քնչական կոմիտեի նախագահի տեղակալ, ապա ազգային անվտանգության ծառայության տնօրենի տեղակալ, ինչից հետո ստանձնել է ԱԱՁ տնօրենի պաշտոնը։ 2020-ին նախ նշանակվել է քնչական կոմիտեի նախագահի տեղակալ, իսկ 2021-ի հուլիսից զբաղեցրել կոմիտեի նախագահի պաշտոնը։
Այսօր Վաղ Արավոտյան իր հրաժարականի մասին հայտարարեց Բարձրագույն դատական խորհրդի նախագահ Կարեն Անդրեասյանը։ Թեև նրա անունը 3 երեկոյան շրջանառվող պաշտոնակությունների ցուցակում չկար, սակայն ԲԴԽ նախագահի ազատման մասին խոսակցություններ դեռևս ամիսներ առաջ կային, ինչին ի պատասխան նա պարբերաբար հակադարձում էր, հայտարարելով շարունակելու է պաշտոնավարել մինչև 2027 թվականի հոկտեմբեր իր պաշտոնավարման ժամկետի ավարտը։ Սակայն, ինչպես ասում են, շաբաթ նուրբաթից շուտ եկավ դեռևս արդարադատության նախարար աշխատելու ժամանակ աշխատասենյակում կախված Նիկոլ Փաշինյանի նկարին նայելի ազնվության և անաչառության մասին հիշող Անդրեասյանը այսօրվա ուղերձում այդպես էլ չի պարզաբանել իր քայլը։ Առերևույթ ամեն ինչ պարզ է, իսկ խորքային պատճառները չեմ ուզում ասել, գրել է նա։ 2018-ի փողոցային պայքարի օրերից Փաշինյանի համախոհ տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի պաշտոնից հրաժարական ներկայացրած Գնել Սանոսյանը սկզբում զբաղեցրել է բնապահպանության փոխնախարարի պաշտոնը, ապա 3 տարի ղեկավարել Տավուշի մարզը, իսկ 2021-ի օգոստոսից նշանակվել ՏԿ նախարար։ Կառավարության վերջին նիստում Փաշինյանը նախարարության ներկայացուցիչներին մեղադրել էր իրեն սխալ զեկուցելու համար։ Մասնավորապես Փաշինյանը նիստում պատմեց, որ Արմավիր Գյումրի ճանապարհով ընթանալիս հարցրել է, արդյոք ամբողջ ճանապարհն է այսքան լավ վիճակ, ում ինչին դրական պատասխան են տվել։ Ինքն էլ ճանապարհը նկարել և տեղադրել է Facebook-յան էջում համապատասխան գրառմամբ, ինչից հետո քաղաքացիներն իրեն մեղադրել են լկտի սուտ տարածելու մեջ, մատնանշելով Բայանդուրի ճանապարհը հատվածի վատ վիճակը։ Պարզվեց, որ իրոք Բայանդուրի այդ հատվածը, որ սոցիալական ցանցում քաղաքացիները մեղադրեցին հերթական լկտի սուտը տարածելու մեջ, այդ մարդիկ ճիշտ դուրս եկան։ Եվ սա էլի խոսում է զեկույցի մասին, ու ես մտածում եմ, լավ, կարային ասեին, չէ, այդ հատվածը արված չի, մի շաբաթից է արվելու, 10 օրից է արվելու, չի արվելու ընդհանրապես, արվելու 2035 թվին, ու սա էլի այդ զեկույցների բանի մասին է, չեմ հասկանում, ինչ, այսինք կարելի է սենց բան անել։ 2021 թվականից Պետեկամուտների կոմիտեի նախագահի պաշտոնը զբաղեցնող Բադասյանը հրաժարականի ուղերձում շնորհակալություն է հայտնել Փաշինյանին ու հարկ վճարողներին, վստահություն հայտնելով, որ իր կատարած աշխատանքը կտա իր արդյունքները, երբ Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացի գիտակցի հարկ վճարելու կարևորությունը պետության կայացման գործում։ Բադասյանը 2019-ից 21 թվականներին զբաղեցրել էր արդարադատության նախարարի պաշտոնը, իսկ մինչ այդ աշխատել որպես Պետեկամուտների կոմիտեի նախագահի տեղակալ։ Արդյոք հրաժարական ներկայացրած բարձրաստիճան 6 պաշտոնյաներն այլ պաշտոններ կստանան, այս պահին դեռևս պարզ չէ։